ընտրության վերջին հարցը, ֆակտ Շտուկալություն Եկիրակոսյան Ֆակտոր TV-ի հարցը սուրում է Ֆրանսիայի արտգործ նախարարին, դուք ձեր խոսքում նշեցիք, որ Երևանն ու Փարիզը պատրաստում են պայմանագիր կնքել, դուք նշեցիք, որ Երևանն ու Փարիզը պատրաստում են պայմանագիր կնքել զինտեխնիկայի, ռազմատեխնիկայի առնվազն հետ կապված, արդյոք հնարավոր է որոշակի մանրամասներ ներկայացնեք ժամանակը, կրակը, թե դրանք երբ կլինեն, և Ֆրանսիայի համար կարևոր է, որ այդ հապավելները խորացնելու համար Հայաստանը դադարեցնի հանգործակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ։ Mais merci, je viens d'entendre la traduction. Merci. Ձեր հարցը նախարարին փոխանցեցի, որովհետև բոլոր հարցերը ինձ եք ուղում, և ոչ մի հարց չի ուղում պարոն նախարարին, պարոն նախարարը կհամալրի իմ պատասխանը։ Այս պահին չեմ կարող շատ հստակեցումներ ասել, միանգամից ձեզ ասում եմ, բայց եթե մի փոքր փորձեմ ընդլայնել պատասխանը, կարող եմ ասել, որ արդեն մի շարք հարցեր համաձայնեցվել են Հայաստանի և Ֆրանսիայի միջև, որոնք այդ հարցերի շուրջ առաջ ենք գնում, և կա մի երկրորդ կատեգորիա, երբ կարող եմ, եթե կարող եմ այսպես արտահայտվել, որ Հայաստանի հետ կարող ենք անել, որ դիտարկում ենք, բացի նրանից, ինչ շուրջ արդեն համաձայնության եկել ենք, մենք բնականաբար այս բնագավառում երկու կողմից էլ շատ լուրջ պատասխանատվությամբ ենք գործում, որպեսի չառաջացնենք էսկալացիաներ, գիտակցելով, որ Հայաստանի կողքին կա պարևան, որը անընդհատ թշնամական գործողություններ է իրականացնում։ Շնորհակալություն Սիկին նախարար, որ որոշեցիք ինձ ևս ներգրավել չպատասխան, բայց որքան հասկանում եք, մեր գործընկերները երկու տարբերակ կա, ու երբ միան ժամանակ ձեզ են շատ սիրում, և այդքան հաճախ չեն տեսնում Հայաստանը, և ուզում են առաք օգտագործել, և երկրորդ ինձ ընդհանրապես չեմ սիրում, կա ենթադրում երկուսներ կա, և իրական մոնդրադառնալով հարցին, կարծում եմ, որ դիկի նախարարը ավելի քան սպառեջ պատասխան տվեց հարցի առաջին մասին, և չեմ պատկերացնում, թե դուք ավելի մանրամասն ինչ պատասխան եք ակնկալում խոսքը, Հայաստանի պաշտպանական կարողությունների աջակցելու մասին Հայաստանով սահմանափակվել, և հարցի երկրորդ հատվածը, որը վստահ եմ, որ մեր գործընկերները երբևէ այդպիսի պահանջ կամ հարցադրում նույնիսկ մեր առջև չեն դրել։ Հապկես դուրս գալու մասին։ Շնորհակալություն, Տիկին նախարար։